Ayrton. Ուրեմն Մարինա Խաչատրյան. Իմ երկու էջիս անվանումները գիտես, մեկը ժիվի Արմենյանա, մյուսն էլ Պողոսյան Լուչիա, հանդես եմ գալիս, քանի որ բոլոր էջերս փակում եմ, ես էլ իմ տատու անունով, Պողոսյան Լուչիա, իրան իսկական անունը, ես էլ սենց եմ թաքնվել, ուրեմն, նի Մագդա Գոնցյան, Իլինին էլ Գամցյան ստուդիո, այլ ստուդիո առաջարկվելա քեզ, քանի որ ասել եմ, ուղիղ կապի մեջ լայվ կտաս, կմիանաս ինձ, որ ինչ հարցեր ունես, ես քեզ պատասխանեմ, էնեն չի, որ ես թույլ կտամ, որ դու էդ սուտ խոսաս, ու հնարավորություն չունենամ ես քեզ պատասխանելու. Ուրեմն, ժիվի Արմենիա, Պողոսյան Լուչիա, իմ երկու էջն են, Արկադի Մելքոնյանին, ես նույն օրը զանգել եմ, ասել եմ, իմ երկու էջը կտաս իրանց, թող ով ունի ինձ հարցեր տալու, հարցեր տան ու պատասխանները ստանան։ Սա մեկ։ Երկրորդը, ես Գոմցյան Մագդան եմ, նաև Գամցյան Նինելն եմ։ Խնդրեմ, հարցեր, պատասխաններ, ուղիղ կապի մեջ, ասել եմ, ուղիղ կապի մեջ ժողովուրդին, ասել եմ ժողովուրդի ներկայությամբ, հարցեր ունես, ուղիղ ազգի առջև բոլոր հարցերը, բոլոր պատասխանները ազգի ներկայությամբ, թող ազգը լսի ու պատասխանները լսի ու ազգը կորոշի ով կա ով։ Հաստատ մասոնական անմորուկը վզիցս կախած չի։ Եղա՞։ Էն որ անմորուկը մեր ազգի վրեն կապել են, մեր ջանի վրեն կապել են, ինքը մասոնական սիմվոլ է, ուժը ռազմի շտո լինիվ ինձ նայի։ Հաստատ իմ նկարների վրա մասոնական անմորուկը իմ վզից կախած չի։ Слушаю. Ժամը 4-ին, երկու էջս, Wi-Fi-ը միացված կլնի, խնդրեմ, կմիանաք ուղիղ ինձ։ Ու ինչ որ կխոսացվի, ուղիղ զապիս կլինի, եթե այնտեղ ինչ որ զբարդություն ա լինելու, բոլոր զբարդությունների համար պատասխան եք տալու։ Մագդան պրիտենզիա ունեցեմ Մարինա Խաչատրյանին, որ ինքը միացելա դոգի հետ։ Շո։ Ինչ ա դա նշանակում, որ դա լինելու ա պրոյեկտ ազգը անբարոյականացնելու, это тоже надо быть идиотом, чтобы не понимать։ Вообще ես զարմանում եմ, որ դոգին լսում են, լավ հասկացանք, որ կոմպրոմատներ ա իրան տալիս են, ինքը բանանում, կոմպրոմատներ ա գցում ինտերնետի մեջ։ Բայց միանալ կին հալով, յակոբ հայ, հալով, միանալ դոգին, это уже говорит о каких-то непонятных явлениях. Петр Алексеевич, хочу обратиться к вам. Когда вы предлагаете министром обороны Армении назначить Самвела Бабаяна, вы вроде человек военный с достаточным стажем работы на границах Армении. Вы не знаете, кем является Самвел Бабаян. Вы не знаете, что нацию подставил Самвел Бабаян. Почему у вас у всех в голове не промелькнет защитить Хачатурова? Наоборот, его предложить на пост министра обороны. А вы предлагаете за неимением якобы лучшего во власть снова вы приводите врагов? Сказать, вы неразумный человек, я извиняюсь, вы военный с образованием. Я не хочу говорить о втором, пусть о втором думают уже люди, о втором варианте. Что значит Самвела Бабаяна предлагать на министра обороны Армении? Има сенс мигадгар, жолоурджан.
Vor Aram catolicos gnațel la Hromi papi mod, satanisti mod, en vor încă satanista, aten ambocce așcare gidi. Hromi papa vor orina ganațrela, nuina sera ganeri amus nuțună. Aram catolicos gnațel la haiot harță luzi, en martuhe, vor mișic minasiani ser sarkisiani he, es dăjoc beret mergălhi. Uate nereg Marukiana, Mișic Minasiani, patstav noi lițon, vor în dimuțun năstav. Inkner gorum hega pohuțean jamana glaiverere, nu? Nicol cem hastănu cu hans nararuțunere catare. Plavne bereții năstățrin în dimuțun. Hima Marukiana, hosum avorianem inci aveli șu ce dimețin romi papi. Tăpavoruțun astertăvumur, romi papa. Hai azgi veren mătațoha, sirdă țavoha, vai, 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 inci șatșu ce dimeți, mer harțeră, romi papă, tiriuțun mezane, mer harțeră, luze. Jovă urgeam, în vor mer egerețu dem, arșa vă scăsveț, hunisi veți, nirigva veți, tri și stiorchi. Da e gela, uhir, mius oră, e păr romi papă, icumenski jovova Havakel, miag, miag vor ci ege, mer garegin ben, mer haiot egeretsu katolikosa. Nerga ci ege, protesta haidnabere, u aravot arten, kyanki khoski shnerov, iovayi vganerov, arten Yerevani katolikasati filiali dem, Surp Annayi dem, tsuytser sksetsin. Vore arten șaurmaiov u horovaznerov gnatsin beharana sksetsin gravel. Romi papa, mer harts luzoghna te mer dzhoghna mer azrahelna. Ayo, Mishik Minasyana tarav, mer Surp Narekatsu artsana drets Vatikanu, vor irants padive bartsratsnen. Mihadel mez nergayatsnume vor Vaticană meza pativ arjanațrele în mes padvi, n-are ca tu arțană, Iran satanistnerii, dar ați cum dăne. Mesul n-are ca țin, Iran satanismi, pricriția vorbe, starele în dărele nende. En hima vor gărumen, vor e să întimuțiună, vâide, zabrasaie, ceas, pomidoră, miser, sarkisian, scoceareană, mastanu, țăniuțel, aba, rustamean, etu liniu, gnioți, vâi, șto, ser, sarkisian, vmesti s Robertom Cocearianam. Jogo urgean, ser, sarkisianii, oros, masonerii, pasolstva, iastec, bațve, vor imasin, avazanga, arel, Cocearani tărtă, golos armenii. Enes vor, aba arustamean, prikratiți svai provocații, șto ser Sarkisian, vad. U en hima vor asumen, iaitsa mi zabrasaiut, en vor men kasumen kelnen kvoti, iran ket sharjumu uzumen. En tasna utătăvin vor haiuțeană, hapețin, Mișic Minasiană, Ser Sarkisiană, Armen Sarkisiană, Levon Terpitrasiană, es dăjohcă vor berețin, verciun berețin, sarkețin, ieher. Hima uzumen arten, naiec vag arten gănuma Nicolă, hahahuțean paimanagri him căste stora grelu. Hasca nume? Արդեն զավերշայուշի ետապնա, յակըբ իստագան հայերի ընդիմությունը, ուզում են իրանք հիմա սեպագանաշնորեն էս մեր ընդբոստությունը, որը յոտամիս էս դրադեմն էլ առան կաբիկ խաղալով, այս են խաժդենյը պաբաղրամյանու Ժողովուրդ, ոնց եղա, որ Arm News-ը, Mishik Minasyani Arm News-ը, այնտեղ Աբրամ Գասպարյան, հա, հաղորդավարը, հիմա ուզում են դրան բերեն, պակա պրիկրիցը։
Ո՞նց եղավ, որ Սերգեյ Շակարյանցի հոդվածները Արմնյուզում չեն տպագրվում բացարձակ, իսկ Լապշինի հոդվածները տպվում են Արմնյուզում։ Ո՞վ է Լապշին, մենք արդեն շատ լավ գիտենք, Բելարուսիայի Ալիևի Սերժի ագենտներ, որը ներդրվեց տեղ թեյկաֆաբրիկեն աշխատելու համար։ Ո՞նց եղավ, որ Արմնյուզում տպագրվում են Լապշինի հոդվածները Քոչարյանի դեմ։ Ո՞նց եղավ, որ Միշիկ Մինասյանը ֆինանսավորել է տարիներ շարունակ հայկական ժամանակը Նիկոլի ու Էրատոյի թերթը։ Մի հատ էլ լավ իրան ժերտվա ներկայացրեց, ասեց, որ այո, ես ֆինանսավորել եմ, շանտաժի եմ ենթարկվել, երբ որ ես երկիրը կառավարեմ, խոսք եմ տալիս, դες էլ չեմ ենթարկվում շանտաժին։ Մի հատ էս աբսուրդը արեք վերլուծեմ, ժողովուրդ ջան։ Երբ որ Միշիկ Մինասյանի կնոջ հերը երկրի պրեզիդենտն է, բոլոր կառավարական ստրուկտուրաները, երկիրը Սերժ Սարգսյանի ձեռն է, Какой-нибудь Шавка Никол Пашиняна կարողացել է պրեզիդենտի փեսում якобы շանտաժ անել։ Իսկ երբ որ Նիկոլը դարձել է պրեզիդենտ, Սերժը якобы արդեն հետ ու այդ հետի փոսը արդեն якобы ելել է Նիկոլի դեմ։ Աբսուրդ, ճիշտ է։ Այսինքն էս հայկական ժամանակ թերթը ոչ թե շանտաժի է ենթարկել Սերժի Պյոսին Միշիկ Մինասյանին, այլ դա եղել է աշխատանք արշավ Ռոբերտ Քոչարյանի դեմ, ժողովուրդ ջան։ Ով աշխատանք ձեր դա հայեր ջան, ոչ մեկը իսկական հայերը դուրս չգա։ Պրիվետ, պրիվետ Կարեն, եջը բացել են, ուրախ եմ։ Պրիվետ Արտին, այո, խաղաղություն մեր ազգին, հա։ Про Министерство иностранных дел оно расформировалось, я пока не слышала. Но есть оно или нет, это ничего не значит. Все, кто назначался в Аге там министрами, они делали определенную часть своей работы, на их долю, которая была рассчитана. Потом под брендом «Патриот» якобы Николи Демненеле, Иранцануна Магрелю Хамар, Дурсенену. Они все в этой цепочке, каждый свое звено, выполняли свою роль. Пока эту власть не сменят настоящие армяне, будет просто вот так идти обман. Хасторена расформировали Министерство иностранных дел. Де Парзовыма Мезартен Сенскопит Асад подводит նագլա աստիպենը պատուրկով, հա, երեք չարաչոր շենքի վերև, շենքի ներկևում չէր, որ ասեմ խանութի ինչ-որ ռիկլամնի շիտա կամ չգիտեմ ինչա, գույնավոր լուսերով, 15-րդներ, 10-րդ հարկն է, գույնավոր լուսերով, սենց, կանանչ կաբուր, պրիմուգոլնիկ, կանանչ ու կարմիր, լուսեր, այսենց մի գալ է։ Ես չգիտեմ, թուրքի դրոշակի, ազերների դրոշակի գույներն ա ժողովուրդ։ Ես հենց մի բան եմ առաջարկում, հայեր, դուք ձեր տարածաշրջանում, где вы бываете, բոլորը ձեր համար նշմար արեք, որ նոր հարևաններ, այս 3 տարվա մեջ, ովքեր են փոխվել, ինչ են, դուք ձեր համար արդեն имейте в виду. Որ ստեղ նոր մարդիկ են, պետքա ուսումնասիրենք ով են, կյանքի խոսքի շների տակ, Իովայի վգաների տակ, ստեղ якобы հայերն են, ոչ, հայախոս չեն դաժը, ռուսախոս են, գալիս են, ստեղ պատրիոտներ կան, Իովայի վգաները, որ հիմա մտել են
քրիստոնեական միությունների մեջ, լինելով ոչ հայ, հիմա ինձ տալիս են, զանգում են, բան են անում, սենց իրանց պատից պատ են տալիս, որ մենք հայ պատրիոտ ենք, Իովայի վգաներ են, ժողովուրդ ջան, անունը հիմա չեմ տալիս, ոչ թե վախենում եմ, ներվեր չունեմ, որովհետև իմ էներգիան հիմա բոլոր ուրիշ հարցերի վրա պետք է տրամադրեմ. Մարինա Խաչատրյան. 4 часа я буду ждать вашего подсоединения ко мне из лайва. Ну, Вагер Никол, именно для этого его и Сер Саркисян его привел, его руками сдать в нашу страну. Ванитян сначала бегал вместе с Николом против Кочаряна и якобы против Сержа. Сейчас Ванитян объединился вместе с Сержем против Никола. Абсурд? Абсурд. Элав мотав гнанц андрутюннери, вот, роба Сержаган ануна миацны, эт Иран ателютян шохка ворка, эт Иран ателютюна ворка, жоговуртиц. Кациш Кочаряни вера. Որ Քոչարյանի ձայները փախցնեն։ Էս ա եղել Սերժի Զադանյան, որ ինքը մտավ ընտրարշավի մեջ, քանի որ գիտեր, որ փեսեն ռեյտինգը նանուլ է, ինքը որոշեց այս ձևով հարված տա Քոչարյանին։ Սերժ Սարգսյան, վերևն Աստված կա, ինչ արել ես, չէ, քտիցդ գալու ա, թորները Են մյուսին չգիտեմ ես, ինչով ազբաղվում։ Ժողովուրդ, դուք չնկատեցիք, որ քաղաքապետ նշանակվեց Միշիկ Մինասյանի բարեկամը։ Նիկոլը որ եկավ իշխանության, մամա Ռոզային դրեց քաղաքապետ Միշիկ Մինասյանի ամենամոդիկ ընկերնա։ Հայկո Միշիկ Մինասյանի մոդիկ ընկերնա։ Քաղաքապետը Լելի Միշիկ Մինասյանի բարեկամն է նշանակվել։ Այն որ օպերայի դեմ քանդում էին, բան էին անում, ձևական բաներ էր։ Միշիկ Մինասյանի բարեկամը նշանակվել էր կենտրոնի քաղաքապետ։ Ազգանունը հիմա չեմ հիշում, ժողովուրդ ջան։ Այնինչ որ ուշադիր եղեք, չխապնվեք այս призывներին, որ կանչելու են յայցը վիզաբրասակ, սա մեր հայերի ընդդիմությունը չի։ Եվ Ռոբերտ Քոչարյանը մեզ կկանչի, այն օր կհասկանանք, որ սա հայերի մասոնների դեմ շարժումն է։ Շնորհակալություն հայեր, այսօր ես կանամ։